Բարև ձեզ, Տիկին նախագահ։ Փորձագիտական մեխանիզմի 17-րդ նիստը կայացել է Ժնևում 2024 թվականի հուլիսի 8-ից 12-ը։ Փորձագիտական մեխանիզմը մարդու իրավունքների խորհրդի օժանդակ մարմինն է, որի ուսումնասիրությունները ու առաջարկությունները հաշվի են առնվում։ Փորձագիտական մեխանիզմով հրավիրված Արևմտյան Հայաստանի պատվիրակությունը մասնակցել է մի քանի կետերով արտահայտվել է։ Մենք կանդրադառնանք բոլոր այն թեմաներին, որոնց մասին դուք խոսել եք։ Առաջին կետը կենտրոնացած էր այն մեխանիզմների վրա, որոնց վրա պետությունները հենվում են նպատակներին հասնելու համար, որոնք ամրագրված են բնիկ ժողովրդների իրավունքների մասին միավորված ազգերի կազմակերպության հռչակագրում, համաձայն բնիկ ժողովրդների իրավունքների մասին ՄԱԿ-ի հռչակագրի 38-րդ հոդվածի։ Բնիկ ժողովրդների իրավունքները, որն է Արևմտյան Հայաստանի մոտեցումը։ Նախ եւ առաջ ուզեի շնորհակալություն հայտնել ցեզի հրավերին համար։ Եվ ձեր հարցումին վերաբերյալ ընդրադառնանք ինչ են պատասխանները, մանավանդ գաված մեր գարկավիճակին։ Հայ ժողովուրդը լավ պետք է հասկանա ինչ է իրեն գարկավիճակը։ Եվ այն գարկավիճակը ուղղակի գաված է իրեն բնիկությունին։ 10,000 դարիների վեր մենք աբրած ենք մեր տարածքները եւ գրնանք աբացուցել մեր բնիկությունը եւ դեսանք, որ բնությունները շատ ավելի կարեւորություն դարձուցին եւ դարձնեն ալ բնիկ ժողովուրդներուն իրավունքներուն վրան։ Արդեն աս իրավունքը սկսավ 20 տարի առաջ։ Եվ Արևմտյան Հայաստանի պատվիրակությունը ինքնալ սկսավ 20 տարի առաջ։ Ուրեմն սկսանք աշխատելու բնիկ ժողովուրդներուն իրավունքներուն մասին։ Ինչու աշխատեցանք, որովհետև գիտենք, որ մեր ապրելու իրավունքը արդեն խնդիր կա։ Մեր քույտյունի իրավունք մասին է խնդիր կա։ Երբ որ գտեսնանք, որ այսօր ռազմական ուժերը Ադրբեջանի գողմանը գվերացնեն մեր բոլոր ժառանգությունը, այսօր դուրս է լավ մեկ հատ հոդված ֆրանսական թերթի մեջ, որտեղ որ գաբացուցի այն բոլոր ոչնչացումները, որ գդարվի մեր եկեղեցիներուն վրան, մեր քերեզմաներուն վրան, եւ ասիգա անշուշտ անընդունելի է։ Հայ բնիկ ժողովուրդը իրավունք ունի ապրելու իրեն տարածքները, եւ մենք հիշեցնենք մագում այս հարցը։ 20 տարի, ինչպես հիշեցուցիցեզի, մենք աշխատեցանք եւ մեծ արդյունք ունենցանք աս աշխատանքին հետ կապված։ Ինչ են աս արդյունքները։ Արդյունքը, որ միացյալ ազգերու բնիկ ժողովուրդներու իրավունքի հռչակագիրը գդարվեցավ։ Այն հրշագակիրը ես գտիմ եմ բոլոր հայ ժողովրդին գարտան, որովհետև մեջը գտնվի հայ բնիկ ժողովրդին ինքնավորոշմանի իրավունքը։ Ինչ ասել է ինքնավորոշմանի հարցը։ Այն ինքնավորոշմանը, որ կարողանան հասկանալ ինչ գարկավիճակ ունին, ու գուզեն անկախություն, գուզեն ինքնավարության, ինչ գուզեն իրենց համար։ Անոր համար ընդրադարձանք եւ մեր ելույթին ադեն արդեն մենք տադաբարդեցինք շրջաբագումը, որ գդարվեցավ բնիկ հայ Արցախի ժողովրդին վրան։ Մենք տադաբարդեցինք անցյալ տարի ուշադրություն, որ գուզեինք, որ բնությունները հասկանան, ինչ գդարվի մեր բնիկ ժողովրդին հանդեպ։ Անոր համար վդանք մը գար անցյալ տարի եւ այս տարի մենք գուզենք, որ բնությունները արդեն հասկանան, որ նպատակ մը գա ցեղասպանությանին հետ կապված եւ արդեն գշարնակվի ցեղասպանությունը, որ գդարվի հայերու հանդեպ 1894-ին մինչեւ հիմա։ Մենք մեր Արևմտյան Հայաստանի պատվիրակությունը թիմեցինք, որ իսկապես ՄԱԿ-ը
տադաբարդ է անցակորձ բեդություններուն, որովհետև երբ որ գտեսնանք, որ այն անցակորձ գարույցները, որ Թուրքիան եւ Ադրբեջանն են, խախտեն մագի գանունատությունը, ասիգա անընդունելի։ Տիկին նախագահ, երկրորդ կետը կենտրոնացած էր հետ կոնֆլիկտային իրավիճակներում, բնիկ ժողովրդների իրավունքների եւ խաղաղ բանակցությունների, համաձայնագրերի եւ կոնվենցիաների վրա։ Ինչպիսին է իրավիճակը Արևմտյան Հայաստանի հայ ժողովրդի հետ կապված։ Խաղաղությանի այդ կապված շատ կարևոր գետմնի անշուշտ մեր ազգին համար։ Մենք ուզեցինք նախ ընտրադառնալ այն 4 դեսանգյունից, որ գա, իրավիճակը, որ գա, ու դեռ որ բնիկ ժողովուրդները գրնան Կյոտնովիլ։ Գուզեինք այս 4 հատ դեսանգյունից մենք ներգացնել մագում, որովհետև բնիկ ժողովուրդները, որով միասին գաշխատինք, անշուշտ միայն այս մեխանիզմին մեջ միայն բնիկ ժողովուրդները չգան, այլ բոլորագին բնիկ ժողովուրդները գան, որ իրարու գպաժնվին, գխոսին, ինչպես իրենց իրավիճակը։ Եվ գուզեինք ներգացնել մագում, որ այս 4 դեսանգյունից կարևոր է, որ բնիկ ժողովուրդներն հասկանան, ինչ է իրենց դեսանգյունից։ Առաջին դեսանգյունը գրնանք ասել, որ բնիկ ժողովուրդներ կան, որ իրեն պետությունը ունեցած են, ճանաչված, եւ կպաշտպանեն այս գարկավիճակը։ Երկրորդ դեսանգյունը գա, որ գա բնիկ ժողովուրդներ, որ գուզեն իրենց պետությունը ճանաչվի։ Երրորդ դեսանգյունը գա, որ բնիկ ժողովուրդներ կան, որոնք գաբրին պետություններու դարաշքին մեջ, եւ իրենց իրավունքները բավականորեն ճիշտորեն հարկված են, շատ բնիկներ կան, որ անան գարկավիճակի մեջ են, հա։ Եվ 4-րդ դեսանգյունը գա, որ բնիկ ժողովուրդներ կան, որոնք ունեցած են ճանաչված պետություն կամ ոչ, բայց ուղագի ջնչումի դակ են կամ ցեղասպանված են, անոնք ալ շատ են։ Հիմա եթե ընտրադառնանք հայ բնիկ ժողովրդին վրան, ուր է մեր դեսանգյունը։ Գնանք ասել, որ 4-րդ դեսանգյունին մեջն ենք, որովհետև գիտենք, որ հայասքը ունեցած է ճանաչված պետություն 1920-ին, տաշնագից ուժերի քաղաքային հորուրդի գողման է, եւ 1920-ին, որ Արևմտյան Հայաստանը շարնագող պետությունն է, բայց մեր տարածքները օկուպացված են, ինչպես Գիբրոսը օկուպացված է, ճանաչված է, բայց Մասմը օկուպացված է։ Անոր համար ես գուզեմ ընտրադառնալ այս շատ կարևոր գետին, որ արդեն չի լսված մեր ասքին, գուզեմ ասել, որ մենք բնիկ պետություն ունեցանք, ճանաչված։ Ես բնիկ նահանգ եմ, ունինք բնիկ պատգամավորներ, ունինք մեր ամեն գարավարական անդամները բնիկ են, եւ երբ որ գոհոսինք մագը, մենք գսենք, որ լրիվ մենք բնիկ պետություն ենք։ Գուզեմ ասել, որ ասիգա տարաբես չէ ստացված մոլորագին վրան, առաջին անգամն է, անոր համար մենք մեծ օրինակ ենք ուրիշ բնիկ ասկերու, որ անոնք ալ գուզեն իրենց ինքնավորոշմանի հարցը, իրավունքները գարկավորվին իբրև անգախություն, ասենք թե, եթե անգախություն գուզեն, իրենց պետությունը գուզեն ճանաչված։ Եվ խաղաղությունի մասին դեսանգյունը նորեն հերթալով գլուսվի, որ շատ խաղաղությունի մասին է, հա, հիմա բոլոր լրագրողները խաղաղությունի մասին գոհոսին, որ խաղաղությունի պետք է արդեն ընտրադառնանք, այլ, բայց մենք 104 տարի առաջ
մենք հաղաղություն պայմանները ունեցանք եւ աս հաղաղությունի պայմանը գոչվի Սևրի տաշնակիրը, որովհետեւ ցեղասպանվար ժողովուրդ եւ այնքան դասադարամյակներ պատմություն որ ունի, արդեն պետությունները այնադեն հասկացան, որ անշուշտ հնարավոր է, որ հայ ազգը ճանաչված պետություն ունենա եւ բոլոր պայմանները հաղաղությունի վերաբերյալ գտնվին ամիջապես Սևրի տաշնագիրին մեջ։ Նարամար մեր պատվիրակությունը նորեն գհիշեցուն է բոլոր պետություններուն, որ պայմանները կան, հոդվածները կան, եւ ընդհանուրորեն մենք պետք է սեղանի շուրջ նստել եւ քրտնակենք Սևրի տաշնագիրին վերաբերյալ։ Ինչու՞ գսեմ, ինչու՞ անկան կարևոր ենք Սևրի տաշնագիրը, որովհետև Սևրի տաշնագիրը միշտ գոյություն ունի, գաբրի։ Ասենք թե հիմա օրինակ մտամ Պալեստինը, որ ինքը աթոր ունի, իբրև դիդոր պետություն, որ իրավունքներուն վրան իրեն աթոր ունի այսօր։ Գնանք հարց մտածանք, բարձ հարց մենի, բայց ինչպես, ինչպես գլա, որ մագի անտամե իբրև դիդոր պետություն։ Եվ որ գտեսնանք եւ գուսումնասիրենք, գտեսնանք, որ Պալեստինը ունի իրեն իրավունքները հիմնված Սևրի տաշնագիրին վրան, հիշեցնելով, որ հայերը ազատագրեցին Պալեստինը ռազմական թուրք ուժերեն։ Հիմա ուրիշ օրինակ մտամ ցիզի Սուրյան, որ տարպես մշտական աթոր ունի մագում, որ իրավունքներուն վրան իրեն աթորը գհիմնովի, գհիմնովի նորեն Սևրի տաշնագիրին վրան։ Սաուդի Արաբիան, որ գոչվեր առաջ Հեջազ, որ իրավունքներուն վրան ինքը աթոր ունի մագում Սևրի տաշնագիրին վրան։ Ասենք շատ օրինակներ կան, նորեն Իրաքը իրեն աթորը հիմնված է Սևրի տաշնագիրին վրան։ Նորամար գուզեմ ասել, լրիվ Սևրի տաշնագիրը հաստատվեցավ բացեի հայ ազգին համար, ասիկա անգարելի է անշուշտ ընդունիլ, պետք է անորամար գսենք հայ ժողովուրդը ձերկ առնի Սևրի տաշնագիրը, մեջտեղ բերի ամենտեղ, ասի այս տաշնագիրը ունինք, մենք չենք բադրելու, մենք չենք ցկելու, ինչ իրավունքներ ունեցած են, երբ որ բնիկ ուրիշ բնիկ ժողովուրդները գտեսնան, որ մենք այնքան իրավունքներ ստացած ենք, որ գհիանան, գհիանան Բողոսն ու Բարի պատվիրակությունին 104 դարի առաջ, որ այնքան իրավունքներ ստացանք, իրավարայր վրջիրին սկսինք, որ Միացյալ Նահանգներուն սենատը մանդատը դուվավ Ուիլսոնի նահանգային, Միացյալ Նահանգներուն, որ կծե քիծը միջազգային օրենքի վրա։ Մեր իրավունքները ունինք, մենք օրինակ ենք բոլոր ուրիշ բնիկներուն, մենք պետք է ձեռք առնենք այն բոլոր փաստաթուղթերը, որ ունինք, եւ ներգացնենք աշխարհին, որովհետեւ այն են իսկական շահերը, հայ ազգին շահերը, որ պետք է մեջտեղ բերենք։ Ցավոք սրդի, մինչև հիմա ցեղասպանություններն հետո, այո, ուզեմ ասել, որ ցերկ չեն արած հայ ժողովուրդը, բայց հիմա մեր գարույցը, մեր պետական գարույցը արդեն ցերկ արած է, շատ ոնցվում է եւ կներգացնի բոլորին։ Երրորդ կետը վերաբերում է բնիկ լեզուների միջազգային տասնամյակին։ Պիկի նախագահ, իսկ ինչ կասեք հարեմտահայերենի վիճակի մասին։ Լեզուներուն խնդիրը, բնիկ լեզուներուն խնդիրը մեջտեղ գպերվի մագում, եւ շատ գողջույնենք, որ այն գեդին վրան գանտրատառնան եւ բոլոր բնիկները, որովհետեւ շատ մեծ խնդիր ունին, գիտեք, գա բնիկ ժողովուրդներ, որ միայն 38 հոգի մնացած են, արդեն վերջին մեր մասնակցությունը արդեն երևավ, որ շատ մեծ վտանգի մեջ են, ալ լեզու չեն կարող դիրաբերել։
Եվ անդրադառնալով այս շատ կարևոր գետը, ինչ ասինք մենք անցյալ շաբաթ, ասինք որ արդեն 104 տարի է վեր մենք օկուպացված տարածք ունենք, եւ բարբարներ ունեինք մենք Արևմտյան Հայաստան, շատ բարբարներ, այս բոլոր տարածքներուն վրա տարբեր բարբարներ են, եւ ասիկա մեծ հարուստություն է մեզ համար, եւ այս բարբարները այլ գոյություն չունին, ինչ մնաց, ոն տարբեր քիչ բարբարներ մնացին, ասենք դե ամշենի բարբարը, բայց շատ վտանգի մեջ են, ինչպես որ Արևմտյան Հայաստանի լեզուն մեծ վտանգի մեջ է։ Գիտենք, որ ջնջում կա մեր ժողովրդին վրա, օկուպացված Արևմտյան Հայաստան, անալ մեծ խնդիր է մեզ համար։ Երրորդ գետը, գիտենք, որ արդեն ես երրորդ սերունդն եմ ցեղասպանված իմ նախնիկներես, եւ գտեսնամ, որ երրորդ սերունդ հետո որքան դժվար է իմ ասկիս կոյադևել մեր լեզուն։ Ակսորությունը շատ դժվար բան է։ Հիմա գմդածենք մեր փնիկ Արցախի ժողովրդին մասին, որովհետեւ հիմա իրենց տարածքները օկուպացված են, արդեն Արցախի ժողովուրդը դուրս գտնագին, եւ գիտենք, որ շատ դժվարությունի մեջ մինի գտնվին, որ հաջորդ սերունդներուն փոխանցեն իրենց գիտելիքները, հայտարարություն, ինչպես որ տարաբես խոսելու մասին։ Գիտենք, որովհետեւ գարելի հիմա միջաբես չեն սկար այդ վտանգը, բայց մենք անցած ենք այս ջամպային, եւ գիտենք որքան դժվար է, եւ որ դուրս գտնվինք մեր խողերեն, որքան դժվար է բախել մեր գիտելիքները։ Անոր համար մենք ասինք նորեն, որ Արևմտյան Հայաստանին լեզուն մեծ վտանգի մեջ է, եւ ՅՈՒՆԵՍԿՕ-ին է դա արդեն մենք գնդունինք եւ գողջունենք իրենց առաջարկները, որ պիտի արդեն կատարվին։ Այս ամբողջը պետք է քննարկվի, եւ երբ որ լեզուներուն մասին գխոսինք, անշուշտ ալ գմիանանք եւ գներգացնենք մեր պատվիրագությունը, որովհետեւ մի շխրավիրված ենք մտավոր սեփականության միջազգային գազմագերբությունը, ու դեռ որ խոնդեր գպաշտպանենք մեր գենետիկ ռեսուրսները, մեր հավանտական գիտելիքները, մեր մշակույթային դեսակները, մեր ընտարաբես մեր հավանտույթները, շատ կարևոր գազմագերբություն է, ու դեռ որ գենետիկ ռեսուրսները պետք է պաշտպանվին, որովհետև երբ որ գենետիկ ռեսուրսները մասին է խոսքը, ինչ է, երբ որ գենետիկ ռեսուրսների մասին գխոսինք, մեր արևմտյան օկուպացված այսօրվա ինչ է, բնությունն է, գենտանիներն են, զարիկներն են, ընդարաբես, բայց չի մորնանք, որ գենետիկ ռեսուրսը այլ ասկն է, հայ ասկն է։ Նոր համար, երբ որ ցեղասպանություն գլա, մեր ասկը իբրև գենետիկ ռեսուրս գվերածվի։ Նոր ասիգայալ մեջտեղը բերենք, որ տաշնագիր, որ բիդի հիմա ունեն, պետք է նկատի առնեն, որ բնիկ ժողովուրդներն կան, որ օկուպացված են, եւ այն մեծ խնդիրը, որ իրենց գենետիկ ռեսուրսները գվերածվին, եթե մենք չսենք, ով գիտի ասի, մենք ենք, որ գպաշտպանենք հայի շահերը ընդարապես։ Եզրափակիչ կետը վերաբերում էր մարդու իրավունքների խորհրդին ներկայացվելիք կետերին։ Տիկին նախագահ, որն է ձեր առաջարկը։ Ինչպես որ հասկացանք, բնիկ ժողովուրդներու իրավունքի փորձագիտական մեխանիզմը գաբունի մարդու իրավունքներուն խորհրդին այդ մասնաճյուղն է, եւ այս մեխանիզմը գվերլուծի եւ հետո գարաչարգի մարդու իրավունքներուն խորհուրդը, պատկերացնենք, որ շատ կարեւոր է։ Ես անցյալ տարի արդեն առաջարկում էի, որ մեր օկուպացված տարածքները ամիջապես պետք է քննարկվին մարդու իրավունքներուն խորհրդի
վրա եւ միայն չի օկուպացված խնդիրը, այլ այս անգամ կնարգվի իրավարայր վճիրը, որովհետեւ անհնար է, որ այս շատ կարևոր իրավանական պաստը, որ գա, որ մենք ունենք միջազգային օրեն ճանաչված իրավարար վճիրը, չընդունվի իբրև սահման, իբրև սահման։ Անոր համար այս շատ կարևոր գետնա ընդրադարձանք, մենք ուրախ ենք ամեն ինչ մեջ տեղ բերել մասնագանորեն, իբրև հիմա ընդունված բնիկ ժողովուրդ, մագի գոմանի եւ իրավունքներուն հետ կապված անշուշտ, որ մագը արդեն գնդունի։ Տիկին նախագահ, որն է վերջապես բնիկ պետությունը։ Ասյալ շատ կարևոր հարց է, որովհետև ինչպես ընդրադարձակից առաջ մենք առաջին ասկենք, որ ունինք բնիկ պետություն։ Բնիկ պետություն ուղղակի կապված է բնիկ ժողովրդի հետ։ Եվ որ բնիկ ժողովրդի մասին կքրնարկենք, այլ կքրնարկենք մեր ինչպես որ մենք գխոսինք բնությունին հետ, ոչ թե ամիջապես ասենք դի գհարկենք, այլ գխոսինք, եւ բնությունն ալ մեզի գխոսի, պետք է հարկենք ջուրը, ջուրը պետք չէ տապվի բողոցներուն մեջ, հասկանալի է, որովհետեւ կան երկիրներ, որտեղ որ ջուր չունին ուղագի, ջուրը գխմվի, եւ գիտենք, որ ջուրը հիշողություն ունի, կյանք է, եթե ջուր չունենանք, ինչպես մեր քյուրերը միդի կարողանան աջիլ, ինչպես ամեն ինչ քյուր չի դառնալու, ապրելակերպ չի դառնալու, անոր համար պետք է հարգենք մեր բնությունին, որովհետև շատ լավ գիտենք, որ բնությունը մեզի պիտի բրգե։ Եվ նորեն ընդրադարձա մագում, ասելով, որ եթե պետությունները չհարգեն բնիկ ժողովուրդներուն, իրենց լեզուներուն, որ գլուսենք անցակործ կառույցներեն, որ արդեն Արևմտյան Հայաստանին լեզուն գոյություն չունի, որ Արևմտյան Հայաստանի ժողովուրդ չունի, որ արդեն մենք միլիոնավոր ենք մեկ տարածքներուն, ասել է, որ եթե պետությունները չհարգեն բնիկներուն, մարդկությունը չի գոյադևել։ Անոր համար բնիկությունը պաշտպանել շատ կարևոր։ Շնորհակալություն, Տիկին նախագահ, ուրախ ենք ձեզ հյուրընկալելու։ Ես եմ շնորհակալ։